Հարգելի վանաձորցներ, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից նախատեսվում է աջակցության հերթական ծրագիրը, որում կընդգրկվեն վանաձոր քաղաքում հաշվառված 4 եւ ավելի անչափահաս մինչեւ 18 տարեկան երեխաներ ունեցող ընտանիքները։ Ծրագրի իրականացման նախնական փուլում կատարվելու է գրանցման գործընթաց։ Փաստաթղթերի ընդունումն իրականացվում է սույն թվականի նոյեմբերի 14-ից դեկտեմբերի 5-ն ընկած ժամանակահատվածում, 2-7-ից ուրբաթ ժամը 11-ից 16-ը։ Հասցեն քաղաք Վանաձոր, Վարդանանց 82 տարածքում գործող գրասենյակ։ Գրանցման համար խնդրում ենք ներկայացնել հետևյալ փաստաթղթերը՝ ծնողների անձնագրերի պատճենները, երեխաների անձնագրերի կամ ծննդյան վկայականների պատճենները։